Մայրաքաղաքում ողջ ծավալով շարունակվում են բակային բարեկարգումները։ Ապօրինաբար զավթված հողակտորները եւ դրանց վրա կառուցված ավտոտնակներն ապամոնտաժվում են, բնակիչների համար ստեղծելով նոր ու բարեկեցիկ միջավայր։ Աշխատանքները նոր թափով մեկնարկել են նաեւ Երևանի Շենգավիթ վարչական շրջանում, որտեղ մի քանի հասցեներում առաջիկայում կավարտվի ֆուտբոլի նոր դաշտերի խաղահրապարակների կառուցումը։ Բացի այդ, հարակից տարածքներում կավելանան կանաչապատ գոտիները։ Ներքին Շենգավիթ 11-րդ փողոցի բակային այս հատվածում աշխատանքներն ակտիվ փուլում են։ Տարածքից հեռացվում է շինարարական աղբը, մետաղական հին խաղասարքերն ու նստարանները փոխարինվում են նորերով։ Փոքրիկ բնակիչները մայթերում խաղեր կազմակերպելու փոխարեն ամառային արձակուրդները կդիմավորեն արդեն իրենց համար կառուցվող ֆուտբոլի նոր դաշտում, որտեղ բացի դրանից կկարողանան խաղալ այլ սպորտային խաղեր եւս։ Մենք որ իմացանք sense հանելու են այս հին բաները տանեն, ավելի ուրախացանք, որտեղ ավելի լավ բաներ են բերելու։ Դաշտը որ պատրաստվի, մենք դառնալու ենք ապագա ֆուտբոլիստները ու միշտ ֆուտբոլ ենք խաղում։ Այս ասֆալտի վրա ես լավ եմ խաղում, բայց խոտի վրա ավելի լավ կխաղամ։ Արման, Աշոտ, Հայկո, ես իմ ընկերներին կանչել եմ, գնալու ենք այնտեղ ֆուտբոլ խաղանք։ Երեխաների ուրախությունը փոխանցվել է նաև մեծահասակներին, զրուցարաններում հավաքվելու եւ մտերմիկ զրույց անցկացնելու շրջանը բացվել է։ Վերջապես իրենք էլ կարող են օրն անցկացնել ավելի մաքուր միջավայրում։ Գեղեցիկ կլինի, մարդիկ կուլտուրական կհանգստանան այստեղ։ Երևանցիների հանգստի ժամանցի պայմանները հնարավորինս լավ ապահովելու նպատակով բակերի բարեկարգման ծրագրերը շարունակվելու են, ներառելով բոլոր վարչական շրջանները։